Դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը նոր լուսանկարեր ապարակել Instagram-ի էջում, որին կից գրել է. «Ամեն ինչ լավ է լինելու»։ Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են, ապրիլի 4-ին մահացել է դերասանուհու հայրը, և Մարիամը տեղական ժամանակ սոցիալական ցանցերում հրապարակումներ չեր անում։ Նշենք, որ դերասանուհին վերջերս է ավարտել նկարահանումները 2 քույր հեռուստասերիալում, որը շուտով կլինի եթերում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։